Նախագահական նստավայրում հանդիսավոր պայմաններում դիպլոմների հանձնման առողջությունն արդեն երկրորդ անգամ է իրականացվում։ Մայրբուհի ռեկտորը ներկայացնում է վերջին տարիների ձեռքբերումները։ Կտրուկ նվազել է անբավարար գնահատականներով սովորողների թիվը, զգալիորեն հարստացվել է նյութատեխնիկական բազան, ստեղծվել է գիտելիքների ստուգման համակարգչային կենտրոն, բացվել են նոր կաբինետներ և մասնագիտական լսարաններ, հագեցված ժամանակակից սարքավորումներին։ Շոշափելի արդյունքների ենք հասել առատավոր երևույթների դեմ տարվող պայքարում։ 822 շրջանավարտ բակալավրիատի, 240-ը մագիստրատուրայի գծով, որոնցից 78-ը բուժնավարտել են գերազանցության դիպլոմով։ Մի խումբ լավագույն շրջանավարտներ ավարտական դիպլոմները ստանում են անձամբ Հանրապետության նախագահից։ Գովելի է, որ ունենք նման երիտասարդներ, ում համար գիտելիքը մեծ արժեք է, ովքեր գնահատում են նրա դերը ժամանակակից աշխարհում։ Վստահ եղեք, ուսման տարիներին ձեր քրտնաջան աշխատանքը վաղն անպայման կտա ցանկալի արդյունք, կօգնի հաղթահարել դժվարությունները և արժանի տեղ զբաղեցնել կյանքում։ Պետությունը ձգտում է ունենալ զարգացած ու ժամանակակից պահանջներին համապատասխան կրթական համակարգ, և դա մեր առջև ծառացած առաջնային խնդիրներից մեկն է։ Այդ ուղղությամբ Արցախի իշխանությունների կողմից իրականացվում են բազմաթիվ ծրագրեր։ Տարեց տարի ավելանում են ողորտին հատկացվող միջոցները։ Վերջին 3 տարիներին 14 արցախցի ուսանողներ պետության աջակցությամբ հետբուհական կրթություն են ստանում արտասահմանյան երկրների առաջատար ուսումնական հաստատություններում։ Ամեն տարի Հայաստանից և արդ երկրից 2-3 տասնյակ ճանաչված ու փորձառու մասնագետներ են հրավիրվում Արցախի պետական համալսարան դասախոսություն կարդալու նպատակով, ինչը մեծապես նպաստում է ուսման գործընթացն ավելի արդյունավետ կազմակերպելու և կրթության որակը բարձրացնելու գործին։ Լուրջ աշխատանք է տարվում մեր հանրապետությունում տեղեկատվական տեխնոլոգիաների և մտաղ սերնդի մտավոր կարողությունների զարգացման ուղղությամբ, որին մասնակցում են միջազգային մի շարք ճանաչված ընկերություններ։ Դա կարևոր է նաև ժամանակակից ուսուցման, միջազգային առաջատար փորձի ներդրման, Հայաստան-Արցախ սփյուռքի եռամիացության ամրապնդման տեսանկյունից։ Բայց կյանք մտնելուց առաջ ուսումնառության ընթացքում ունեցած հաջողությունների այս կերպ ամփոփումը պարտավորեցնող է, շրջանավարտները իրենց արդարացնելու խոստում տվեցին։ Անձամբ ձեր ձեռքից դիպլոմ ստանալը մեզ բոլորիս համար մեծագույն պատիվ է, դա սակայն մեզ համար նաև պարտավորեցնող է։ Հավաստիացնում ենք ձեզ, որ ներընդգրկվելով մեր հայրենիքի հետագա զարգացման և բարգավաճման գործում, կանենք հնարավորին ամեն ինչ ձեր վստահությունը և մեզ հետ կապված բոլոր հույսերը արդարացնելու համար և կդառնանք մեր հայրենիքի համար արժանի քաղաքացիներ։ Մարինե Մկրտչյան, Մհեր Մկրտչյան, Սանդասայան, օր։